Հաջորդը ոչ մի քինախնդրություն չկա միանշանակ, պարզապես ավելի շքեղ, ավելի լավը լինելու խնդիր կար։ Եթե չեմ սխալվում, այդ տոնածառը, որը նախորդ իշխանությունը տեղադրել էր, դա չէ, չէ, քաղաքային մի վրազ է 26 թիվը, պարզ է ժողովուրդն է որոշել, դա ես չեմ։ Դա ձեր քաղաքայինի համար է, ես հավականի չկայանալու պատճառով չէր եղել, ավելի շքեղ եք ուզեիք, Տիկին Հարությունյան, եթե չեմ սխալվում։ Հետո, չգիտեմ, բարեգործի, թե մյուսի։ Եվ երրորդ հարցը Տիկին Գասպարյան կներեք։ Ոչ, միանշանակ ջարդում չէ, շատ լավը կլինի, ամրացվել է, տեղադրվի, զարդարենք բոլորս միասին և ուրախ տրամադրությամբ կմտնենք 2026 թվական։ Փորձում եք կոմպրոմատներ հավաքել, ու դուք և մեր նաև մեր գործընկերները որևէ մեկ այդ հայտարարությունը չի դատապարտել, որևէ մեկը։ Այսինքն ձեզ համար նորմալ է, որ ավագանու անդամների, ներողություն, այսինքն նորմալ է ձեզ համար, որ ավագանու անդամների վրա կոմպրոմատ են հավաքում ու բոլորը լուռ եք, այսինքն այդտեղ որևէ մեկը ասելիք չունի։ Դա նորմալ է, դա ձեր արժեքներին բնորոշ է, հարիր է, և հիմա շարունակում եք նույն կերպ։ Քինախնդրություն չկա, քինախնդրությունը ժամանակը կգա, կասեմ ովքեր են պահում քինախնդրություն։ Ընդհակառակը մենք սիրո և համերաշխությամբ ենք մոտենում բոլորին, հատկապես գյումրեցիներին, հատկապես մեր ավագանու անդամներին, և ուզում ենք Գյումրում նոր տոն, նոր շունչ մատուցենք։ Եթե հիմա կողմ եք, կողմ քվեարկեք, դեմ եք, ձեռնպահ եք, դա արդեն ձեր խմբակցության որոշելիքն է։